Քոսնական առաջարկներ այս իրավիճակից դուրս գալու։ Պարոն Բաբոխանյան, դուք նշեցիք, որ Արեն Սիմոնյանը եւ Արադ Միրզոյանը հայտարարել են հանդրաքվեի վերաբերյալ, այո, հանդրաքվեի վերաբերյալ Եվրամիություն դեպի Նիկոլա հայտարարել է, որ հանդրաքվե չի լինելու, բայց Նիկոլա այսօր մի բան կասի, վաղը խոսքը կփոխի, մի բան կանի, մենք չգիտենք, հետո անյամներին հանդրաքվե եղավ։ Այն առաջարկը, որ դուք ներկայացրեցիք, որ երկու կետ լինի, նաև երկրորդ կետը, եթե Եվրամիություն, ապա նաև երկրորդ կետը լինի դեպի Միութենական պետություն, եթե մենք այստեղ հավաքվածներով այդպես մի պանջ ներկայացնենք, դա հաստատ անտեսվելու է իշխանության կողմից։ Առաջարկում եմ կազմել պատվիրակություն, այստեղ կկազմենք, թե համաժողովից հետո կկազմենք այդ խնդիրը, դուք կորոշեք, եւ այդ պատվիրակությամբ հանդիպել բոլոր համապատասխան ուսակցությունների, հասարակական կազմակերպությունների մտավորականների հետ, լայն ալյանս ձևավորել, որպեսզի հար եղած դեպքում, երբ որ պահ կա, այդպիսի խնդիր առաջանա, ոչ թե միայն այս համաժողովի կամ կազմակերպության անունից դիմումը ներկայացվի իշխանություններին, այլ ավելի լայն մասնակցությամբ կուսակցություններ, բազմաթիվ ՀԿ-ներ եւ մտավորականներ։ Բնականաբար խոսք այնպիսի կուսակցությունների գրասենյակներ գնալու մասին չի, ինչպես են օրինակ ասենք Սասնացրեր, Բեբեր, այդ կարգը, մենք արդեն գիտենք ում պետք է դիմել, ով հավանական ով կարող է աջակցել մեր այս նախաձեռնությանը։ Երկրորդ առաջարկը ես ավարտեմ, ուրեմն նույն կուսակցությունների, ՀԿ-ների եւ մտավորականների կողմից մի համապատասխան դիմում պատրաստվի բոլոր իշխանությամբ եւ ուղղվի արդեն կորոշվի կամ Ռուսաստանի արտգործ նախարարություն, կամ պետդումա, կամ նախագահական, որպեսզի այդ դիմումով մենք արդարայտենք, որ Հայաստանում կա հասարակության մի ստվար հատված, որը դեմ է իշխանությունների վարած քաղաքականությանը, որոնք Հայաստանը տանում են Եվրամիություն հաշվի չանելով հասարակության այդ մի հատվածի կամ թե վկլացնելով եւ անտեսելով, եւ որ մենք կողմենք, որ Հայաստանը լինի միութենական պետության կազմում, որպեսզի այդ հսկայական Ռուսաստանում էլ այնտեղ բավական լայն շերտեր կան, տարբեր շահեր ունեցող նաեւ, իմանանք, որ Հայաստանում կա մի կայուն զանգված կուսակցությունների, ՀԿ-ներով եւ մտավորականների իշխանությամբ արտահայտված, որոնք կողմ են Հայաստանի միութենական պետության անդամակցության եւ դեմ դեպի Եվրամիության ընթացքին։ Շնորհակալություն, ես կարող եմ։